Եկեք միասին պարզենք ես pick me եմ, թե ոչ։ Ավելի սպորտային հագուստ եմ ես նախընտրում։ Դաշտային ծաղիկներից նախընտրում եմ երիցուկը, բայց հիմնականում բուկետներ եմ սիրում։ Այս տարբերակում միանշանակ ֆիլմ դիտելը։ Անցնում ենք դժվար հարցերին։ Ճիշտը սա է երեխաներ։ Միանշանակ սա։ Ես ընդհանրապես եղունգներս հիմա չեմ սարքում, որովհետև անկեղծ ասած հոգնել եմ, բայց այս տարբերակները են վաղտ միշտ։ Ուռա, ես pick me չեմ։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։